Բարև ձեզ սիրելի հետևորդներ եւ ալիքիս հյուրեր։ Դուք նորից Միլայի խոհանոցում եք։ Ողջունում եմ ձեզ, դրական լիցքերի առատ պաշար եմ մաղթում, խաղաղ երկինք ու երկիր ավետում։ Բարեկամներ, այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել Սացիվի պատրաստելու իմ մայրիկի եղանակով։ Սացիվին աշխարհին հայտնի ամենահամեղ կերակրատեսակներից է եւ յուրաքանչյուր տանտիկին պատրաստելիս իր յուրահատուկ ձևն ունի։ Մայրիկիս տարբերակը անզուգական, անհամեմատելի համեղ է, որովհետեւ նախ միշտ սիրով է պատրաստում, հետո հոգի ու սիրտ է դնում իր պատրաստածի մեջ, որովհետև միշտ պատրաստում է մեզ համար, իր սիրելիների համար, դրանից ու տեստը էլ ավելի համեղ է լինում։ Սիրելիներ, Սացիվին պատրաստվում է հավի մսով։ Ես այսօր վերցրել եմ ազդրամիսն ու ոտիկը միասին, ահա այսպիսի կտորներ։ Կարելի է նաև ամբողջական հավ վերցնել, այդպես էլ է շատ լավ ստացվում։ Ու եթե դուք որոշեք ամբողջական հավով պատրաստել, ապա հավը հաշեք ամբողջական, առանց կտորների բաժանելու։ Երբ այն պատրաստ լինի, հանեք արգանակից, երեսին աղց անեք, փակեք փայլաթիթեղով, որպեսզի աստիճանաբար հովանա։ Իսկ ինչպես որոշեք հավը եփված է թե չէ, ապա ձեզ մի խորհուրդ. Միացրեք հավի ոտքերը իրար, եթե դրանք հեշտորեն միանում են, նշանակում է հավը պատրաստ է։ Իսկ Սացիվիի համար հավը հենց այդպիսին է հարկավոր, պետք չէ այն այնքան խաշել, որպիսի միսն անջատվի ոսկորից։ Ես էլ հենց այդպես եմ վարվելու հավի ահա այս կտորների հետ, դրանք խաշելու եմ ամբողջական առանց մասերի բաժանելու։ Հիմա հանգամանորեն մանրամասն լվացված հավի ահա այս կտորները ես տեղափոխում եմ կացայի մեջ, այստեղ մոտ կիլոգրամից կիլոգրամ 200 գրամ կարելի ասել հավի ոտքեր են, ես ավելացնում եմ ահա այսպես, հենց այսպես ամբողջապես տնում եմ սոխը, ավելացնում ջուրը, ինձ մոտ 5 հավի ահա այսպիսի խոշոր ազդրամիս է։ Ջուր լցնում եմ այնքան, որ ծածկի երեսը և եփում եմ շատ մարմանդ կրակով, ընթացքում հավաքելով նաև փրփուրը։ Ինչպես ասացի, Սացիվիի համար մեզ հարկավոր է նաև արգանակը, ոչ միայն հավի միսը, այլ նաև արգանակը։ Ահա այսպես, ինչպես ասացի, կրակը շատ մարմանդ պիտի անել։ Հա, չմոռանամ ավելացնել միանգամից նաև աղը։ Հա, այսպես, ոգ եփվիք, շարունակենք։ Բարեկամներ, հավը եփվում է, ես փրփուրը արդեն իսկ հավաքել եմ վրայից, արդեն 30 րոպեից ավել է ինչ եփվում է, ուղակի ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչ թափանցիկ, հագեցած և որքան լավ արգանակ է ստացվել, մաքուր ու պարզ։ Եվս 15 րոպե եփվի միսը, այնուհետև կհանենք։ Ստուգենք, անցել է մոտ 45 րոպե ընդհանուր և կարծում եմ մեր հավի միսը պատրաստ է։ Միայն նկատեք, թե ինչ թափանցիկ և մաքուր արգանակ ստացանք։ Հիմա միսը պիտի հանենք և թողնենք հովանա։ Ահա այսպես, միսը հանում ենք, ույ, զգույշ ենք լինում, մի անգամայն լավ եփված միսը, տեղափոխում ենք տափակ ամանի մեջ, որպիսի լավ հովանա։ Աղ եմ շաղ տալիս երկու կողմից, որպիսի աղը լավ ներծծվի մսի մեջ։ Ահա նաև այս կողմից։ Այնուհետև ծածկում փայլաթիթեղով, որ չհասցնի չորանալ բարեկամներ ու հովանալ։ Այդ ընթացքում մենք կպատրաստենք թանձրուկը։ Ահա այսպես ծածկում եմ փայլաթիթեղով, որ չչորանա և
հովանը։ Բարեկամներ, ես նորից եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, թե ինչ թափանցիկ և մաքուր արգանակ ստացվեց մարմանդ և պան ընթացքում, այսինքն երբ մենք հավը եփեցինք շատ մարմանդ կրակի վրա, ավա այսպիսի թափանցիկ որակյալ արգանակ ստացանք, այս արգանակը մեզ տակ-տակ է հարկավոր թանձրուկը պատրաստելու համար։ Թանձրուկը պատրաստելու համար մեզ ընկույզ է հարկավոր, կիլո 200 գրամ հավի համար մեզ հարկավոր է 250 գրամ ընկույզ, որը պետք է հարել բլենդերով կամ անցկացնել մսաղացով, եթե չունեք այդպիսի սար, կարող եք վերցնել նաև ձեռքի հարիչը, ձեռքի բլենդերը։ Հիմա ավելացնում եմ սա բլենդերի ամանի մեջ, 250 գրամ ընկույզը լցրել եմ բլենդերի բաժակի մեջ, հիմա կմանրացնեմ երկու ահա այսպիսի ատամիկ սխտոր, կարելի է սխտոր ճզմիչով անցկացնել նաև, բայց անպայման մանրացրեք, ինչպես ուզում եք, ուղղակի ամբողջական չպետք է գցել, որովհետև հնարավոր է լավ չհարվի։ Ահա ես սխտորը մանրացրի, ավելացնում եմ ընկույզին, ընկույզին եմ ավելացնում, ահա այսքան հալեպի պապրիկա, սա կծու տարբերակն է, մի լավ գթալ խմելի սունելի, կես գթալ, ահա այսքան ուցխո սունելի, կորիանդր, որը համեմի սերմի աղացած փոշին այս դեպքում, և կես թեյի գթալ շաֆրան։ Բարեկամներ, հիմա բլենդերով պետք է այս ամբողջ զանգվածը հարել։ Ուշադրություն դարձրեք, երբ ընկույզը սկսում է մանրանալ, աստիճանաբար խոնավանում է, որովհետև դուրս է տալիս ընկույզի միջի յուղը, և ընկույզը սկսում է կպչել բլենդերի բաժակի պատերին։ Փափ ենք տալիս և ավելացնում արգանակը։ Հիմա վերցնում եմ շերեփով արգանակը, լցնում բաժակի մեջ և ավելացնում մեր սացիվի վրա։ Հիմա տաք արգանակը պետք է ավելացնել մանրված ընկույզի վրա և շարունակել հարել, որպիսի ընկույզը, արգանակը և համեմունքները խառնվեն և դառնան համասեր։ Զանգվածը դառնալու է սպիտակ, թթվածնով հարուստ, մի տեսակ թեթև ու եթերային, ահա այսպես։ Բայց քանի որ այս թանձրուկը շարունակելու է պնդել, երբ սառչի, մի քիչ էլ ենք արգանակ ավելացնում։ Եվս մի քիչ արգանակ և նորից հարում ենք։ Եվ վերջ, սիրելիներ, հիմա ստուգենք մեր արգանակի թանձրությունը։ Բավականին թանձր է, այն ավելի է պնդանալու ճիշտ բաղադրություն, ահա այսպիսին պիտի լինի։ Հիմա անցնենք մսին, սիրելիներս, ահա այսպես բացում ենք, միս արդեն հովացել է, մկրատով բաժանում ենք մեզ հարմար կտորների, ոսկորից չեմ առանձնացնել, ինչպես ասացի խոսքի սկզբում տեսանյութի ամենաառաջին մասում, եթե դուք ուզում եք օգտագործել միայն փափկամիսը, կավլիցի ձեր իրավունքն է, բայց ես որոշել եմ կտրատել փոքր միջին չափերի, հիմա կտրատեմ և ձեզ ցույց տամ։ Միսը կտրատելու համար ինձ շատ է օգնում, ահա այս ձկան դանակը, շատ հեշտ է կտրատել ձկան դանակով, սիրելիներ։ Մկրատը դանակի հետ շփոթելն այնուամենայնիվ ինձ չխանգարեց, որ ես միսը կարողանամ միջին չափերի ահա այսպիսի կտորների վերածել, որոնք շատ հարմար են սացիվի դեպքում։ Ահա միսը կտրատված է հետևյալ չափերով, ես դասավորում եմ մատուցվող ափսեի մեջ, հիմա ահա այսպես, խիտ,
Եվ վրան լցնում ընկույզե, ահա այս թանձրուկը, սիրելի մեր։ Թանձրուկը հիմա մի փոքր ջրիկ է երևում, բայց այն անպայման թանձրանալու է։ Ահա այսպես, ցնցող շարժումներով այնպես են կանում, որ ամբողջ թանձրուկը ընկնվի ողջ տարածքով, Եվ թողնում ենք հավա այսպես մնա ընկույզե այս թանձրուկում։ Գիտեք, որ սա ցիվին սառը կերակուր է եւ այն մատուցվում է սառը վիճակում։ Եվ վերջ, արագ, չափազանց համեղ մեր շքեղ սա ցիվին պատրաստ է։ Սիրելիներ, իսկապես անմահական, անզուգական համեղ կերակրատեսակ է, այսպես պատրաստելով, դուք փորձելով, իսկապես գոհ կմնաք, սա հրաշալի սառը կերակրատեսակ է, պատվավոր ուտելիք, ցանկացած սեղանի զարդ։ Անպայման պատրաստեք սա ցիվին այս սեղանակով և դուք գոհ կլինեք, վստահաբար եմ ասում։ Հիմա տեսեք, թանձրուկը սկսում է պնդանալ և մի փոքր սառչելուց հետո այն ուղակի անզուգական կլինի, իդիալական, որպիսի դուք մատուցեք։ Այս ամենը ձեզ համար պատրաստեց Միլան, իր մայրիկի, վաստակաշատ ուսուցչուհի Մարիետայի բաղադրատոմսով։ Անպայման գրեք ձեր կարծիքները, ձեր պատրաստման եղանակները և դրական լիցքերով եկեք ողողենք իրար ու ջերմացնենք։ Ահա այսքանը սիրով Միլայի խոհանոցից։Անցել է մոտ 40 րոպե և տեսեք, թե ինչպիսին է սա ցիվիի թանձրուկը, պինդ, բավականին և եկեք փորձենք։ Տեսեք, ինչքան անուշ և խիտ բաղադրություն ունի սա ցիվին։ Միսը փափուկ-փափուկ բաժանվում է ուղակի։ Եվ տեսեք ինչքան համեղ է։ Ան երևակայելի համեղ է, բարեկամներ։ Mm-hmm.